Բարի վերադարձ կանաչավան։ Քաղաքը միացել է քաղաքապետերի դաշնակից նախաձեռնությանը եւ պարտավորվել է մինչեւ 2030 թվականը առնվազն 35%-ով նվազեցնել CO2-ի արտանետումները։ Այվին, Ալեքսը, Սքոթը եւ Լունան այսօր ուսումնասիրում են էներգիան արդյունավետ օգտագործող շենքերը։ Նախ նրանք մոտենում են մի շենքի, որի տանիքին արևային վահանակներ կան։ Ալեքսն արագ հասկանում է, որ այս վահանակները կլանում են արևի լույսը եւ այն վերածում մաքուր էլեկտրոէներգիայի։ Այնուհետև Այվին ցույց է տալիս մի շենք ամբողջ տանիքի վրա աճող բույսերով։ Պարզվում է, որ դա միայն զարդարանք չէ։ Այս կանաչ տանիքը ձմռանը տաք է պահում շենքը, իսկ ամռանը զով, ուստի այն ավելի քիչ էներգիա է ծախսում օդորակման եւ ջեռուցման համար։ Հետո նրանք հասնում են մի նոր կառուցվող շենքին, մեկուսիչ նյութերով պատված պատերով։ Սքոթը նկատում է, որ այս ջերմամեկուսված պատերը ցուրտ օրերին ջերմությունն են պահում ներսում, իսկ տաք օրերին սառնությունը, թույլ տալով ավելի քիչ էներգիա ծախսել ջեռուցման եւ հովացման համար։ Անկյունում Լունան մեկ այլ շենք է նկատում, բոլորովին նոր պատուհաններով։ Նա բացատրում է, որ դրանք կրկնակի ապակեպատ պատուհաններ են։ Դրանք կազմված են երկու շերտ ապակուց, որոնց միջև հատուկ գազով լցված ազատ տարածություն կա։ Այն տունը տաք է պահում ձմռանը ու զով ամռանը եւ անաղմուկ ամբողջ տարին։ Դրանով էլ Այվին, Ալեքսը, Սքոթը եւ Լունան հրաժեշտ են տալիս։ Նրանք ուրախ են ձեզ վաղը հանդիպելու համար արևային էներգիայի մասին ավելին իմանալու նպատակով։